Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, եթե խորհրդարանի ընտրություններում այնպես ստացվի, որ հաղթանակ տանի գործող ընդդիմությունը, ապա ԱՇՆ-ն Հայաստանին պատերազմ է սպառնում, ուժային կառույցի պաշտոնյան երկրորդել է վարչապետի խոսքերը։ Պապիկյանը նաև հավատացրել է, որ 21 թվականից ի վեր Ադրբեջանը Հայաստանում դիրքեր չի կառուցել։ Ընդդիմության հիմնական հատվածի հայտարարությունները նրա մասին են, որ ունեն տարածքային պահանջներ հարևան երկրներից, իսկ դա ենթադրում է ուղիղ պատերազմ։ Այսինքն նոր բան էստեղ ասել։ Ով է ասել, որ տարածքային պահանջ կա կողքի երկրներից, որ հայտարարությունը կոնկրետ դուք կմամարեք։ Բայց եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է, ես ղեկավարում եմ շարժում, որը չի շարունակելու Ղարաբաղյան շարժումը։ Բայց ով է ասում, որ պետք է շարունակվի ընդդիմությունից, դա է հարցը։ Գրեթե բոլորը։ Չէ, կոնկրետ հայտարարություն։ Այսինքն քաղաքական գնահատականներ են դրանք պատկանում։ Դա քաղաքական գնահատական չի։ Այդ քաղաքական գնահատականները պիտի լինեն պատասխանատու։ Չէ, նկատի ունեմ վարչապետի պնդումը պատերազմի մասին, քաղաքական գնահատականներ են, ոչ մի փաստական։ Ակնհայտ է, որ նրանց ռազմատենչ կեցվածքը ներելու է պատերազմ։ Ոչ, հերքում եմ եւս մի անգամ հերքում եմ։ Այսինքն այն տարածքները, որ Ադրբեջանը Ես այլ բան չեմ ասում։ Հայաստանի Հանրապետության տարածքում դիրք չի կառուցվել։ 21-ից ի վեր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հանդես է եկել պաշտոնական հաղորդագրությամբ, թե իր երկրի տարածքում Ադրբեջանը առհասարակ իր տարածքում կառուցել է, մենք ենք կառուցում, որ օկուպացրել է 21-ից հետո որևէ հատվածում ինժեներական աշխատանք արել է Ադրբեջանը։ Ոչ, խոսքը դրա մասին չի։ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ ձեր նշած անձնավորությունը պնդել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում դիրք է կառուցվել։ Ներքին գործերի նախարարից լրագրողները հետաքրքրվել են, թե կան իրավական հիմքեր սեպտեմբերին նոր պատերազմի զգուշացում անող Փաշինյանի հայտարարությունում։ Որևէ խոճապի մասին խոսք չկա, վարչապետը փաստական առումով անդրադառնում է այն խոսույթին, որ ըստ էության կա այս պայծրությամբ քաղաքական դաշտում եւ քաղաքական արձագանք է նաեւ տալիս որպես երկրի ղեկավար եւ նշեմ, որ եթե այլ հանցագործության տարերի հետ կապված հարցեր առաջանան, բնականաբար ՆԳՆ-ն հանդես կգա հաղորդագրություն։ Կարծում եմ բոլորդ հետևում եք լրատվական դաշտին եւ վստահ եք, որ շատ ուժեր, այնպիսի մտքեր եւ այնպիսի հայտարարություններ են նաեւ հնչեցնում, որոնք այո, հակադարձում են հաստատված խաղաղությանը եւ կարող է նմանատիպ քաղաքական ռեակցիա լինել եւ ինչը բնական է։ Այլ հարց։ Ես նշեցի, որ կա նմանատիպ ազդակ, վարչապետը տվել է քաղաքական գնահատական եւ իրավապահ համակարգը հանցագործության կոնկրետ տարերի դեպքում կտա արդեն նաեւ իրավական գնահատական։ Նույն հարցին պատասխանելիս Հայաստանի արտաքին հետախուզության պետ Քրիստինե Գրիգորյանը ասում է, որ պետական մարմինները շարունակում են իրենց աշխատանքը, ռիսկերը գնահատվում են, գործողությունները կատարվում։ ԿՊ-ից հեռացված պատգամավոր Հովիկ Աղազարյանը նույնպես արձագանքել է Փաշինյանի հայտարարություններին։ Ակնհայտ է, որ որպես պատերազմի նախաձեռնողի ի նկատի ունի Ադրբեջանին։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը պետք է հետապնդի նպատակ կոնկրետ բաներ ստանալու։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի վերարտադրության դեպքում Ադրբեջանն այդ բաները կստանա առանց պատերազմի։ Հետևություն, Նիկոլ Փաշինյանի վերարտադրության դեպքում մենք ունենալու ենք պետականության կորստի իրական վտանգ։ Նիկոլ Փաշինյանի չընտրվելու դեպքում մենք ունենալու ենք պետականությունը պահպանելու իրական հնարավորություն։ Փաշինյանը բաց տեքստով հայտարարում է, որ եթե նեղն ընկնի Ալիևի օգնությանը կդիմի, հայտարարել է Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Շանտաժի չար հանճարը, կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա սպառնալիքից մինչև կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստան չի լինի։ Փաշինյանը բաց տեքստով հայտարարում է, որ եթե նեղն ընկնի, Ալիևի օգնությանը կդիմի։ Ներսի ու դրսի թշնամիները սերտորեն համագործակցում են։ Դրսի թշնամուն հաղթելու համար նախ պետք է ներսի թշնամուն հաղթել։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը խոսել է իշխանության, Արցախի ու արցախցիների դեմ կիրառվող հարձակումների եւ ակնհայտ ձախողման մասին։ Հանդիսություններին ընդառաջ հայաստանյան իշխանությունները հանկարծ հիշել են արցախցիների եւ նրանց խնդիրների մասին, սկսել են խոստումներ շռայել, փորձում են գեղեցիկ ձևակերպումներով նոր նպատակներ սահմանել եւ այլն։ Իհարկե ես շատ վստահ եմ, որ արցախցիները ունեն այն վստահությունը եւ այն համապնդված
մոտեցումը, որ այն իշխանությունը, որը կանաչ լույս է վարել ադրբեջանական ագրեսիայի համար, այն իշխանությունը, որը վաճառել է արցախցիների ապագան, այն իշխանությունը, որը Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում, այդ իշխանությունները իրենց խոսքերով եւ քայլերով որևէ լայվ տեղ չեն տանելու։ Ես տեղ առավել վտանգավոր եմ համարում այն հանգամանքը, որ իշխանությունները փորձում են մեր արցախյան տիրույթում թշնամություն եւ ատելություն սերմանել տարբեր խմբերի միջև, դրանով բաժանելով եւ վնաս հասցնելով այն պայքարի ուղղությունների եւ գաղափարներին, որը հնարավորություն է տալիս այսօր մոբիլիզացնել, պահպանել ընդհանուր նպատակներն ու ռազմավարությունը եւ առաջ շարժվել։ Ես վստահ եմ, որ արցախցիները իրենց խոսքով, իրենց կամքով եւ իրենց պայքարով դեռևս իրենց ասելիքն ու անելիքը արտահայտելու են։ Միասնության թևեր շարժման համակարգող Արման Թաթոյանը Փաշինյանին խորհուրդ է տվել հավաքել սրտիկներն ու պաչիկները եւ պատրաստվել նախկին դառնալուն։ Պարոն Փաշինյան, ես ասում եք, եթե ինձ չընտրեք վարչապետ, Ադրբեջանից ինձ պատժեշկա կանեն ու կհարձակվեն Հայաստանի վրա։ Ես մարդ եք բերում մեր վրա։ Պատերազմով եք հայ ժողովրդին սպառնում։ Ձեր խնդիրը Ալիևի 10-ով շիկ լինելը չէ։ Դուք զբաղեցնում եք Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Ասեմ իմանաք, որ Հայաստանում կա պատերազմի մեկ կուսակցություն, դա ձեր ղեկավարած քաղաքական ուժն է, որ հայ ժողովրդի գլխին բերել է 3 պատերազմ, 3 պարտություն եւ երկրորդ ցեղասպանությունը։ Հայաստանում ձեզանից բացի չկա պատերազմի այլ կուսակցություն եւ ձեր հայտարարությունն ամբողջությամբ սուտ է ու դուք դրա մասին լավ գիտեք։ Ես ասում եմ նաեւ այն քաղաքական ուժերի մասին, որոնք գործում են Հայաստանում։ Թեև նրանց հետ ես ունեմ տարաձայնություններ նաեւ, բայց այս փաստը պետք է հստակ արձանագրել։ Հայ ժողովուրդը երբեք չի ցանկացել ու չի ցանկանում պատերազմ։ Ըստ իս պատերազմ չի ցանկանում նաեւ Ադրբեջանի ժողովուրդը, բայց Ադրբեջանի պես վարչակարգերի համար պատերազմները եղել ու շարունակում են մնալ իշխանություն պահպանելու գործիք, ու դուք հիմա եկել մեզ սպառնում եք պատերազմով։ Ադրբեջանական սպառնալիքը Ադրբեջանին դարձել եք մեր ընտրություններում գլխավոր գործոն։ Հերիք չի դարձել եք Ալիևի մարդը, Ալիևի կամակատարը եւ նրա պատվին սահմանադրական փոփոխություններ եք ուզում անել, մի հատ սպառնում եք պատերազմով։ Մեր երկրի բարձունքները Ադրբեջանի զիջող, մեր երկրի տարածքում ադրբեջանական դիրքերի առաջխաղացումներն ապահովող ու այդ ամենը գաղտնի պահող ուժի ղեկավարը հիմա եկել ասում է, որ թույլ չի տալու, որ Հայաստանի ղեկավար ընտրվի միայն նրա շահերով առաջնորդվող մարդը։ Ես ձեզ ասել եմ, որ դուք պետք է հավաքեք ձեր սրտիկներն ու պաչիկները ու վախերը եւ պատրաստվեք նախկին դառնալուն։ Հայ ժողովուրդը արժանի է ապրել իրական խաղաղ երկրում, որը հիմնված չէ պատերազմի սպառնալիքի վրա։ Չհամարձակվեք սպառնալ մեր ժողովրդին։ Մեր ժողովուրդն իրավասու է անել ազատ ու արժանապատիվ ընտրություն։ Հանուն նրա, որ ունենա ղեկավար, որի համար միակը Հայաստանի շահերն են։ Եվ ինձ համար միակը Հայաստանի շահերն են։ Ու ես առաջնորդվելու եմ իմ պաշտոնավարման ընթացքում միայն Հայաստանի շահերով։ Հայաստանի ազգային ժողովում պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ԿՊ պատգամավոր Վահագն Ալեքսանյանի եւ լրագրողների միջև վեճ է սկսվել, երբ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը մատնանշել է լրագրողներին որպես ապացույց, որ ոստիկաններին օգտագործում են քաղաքական նպատակներով։ Ներքին գործերի նախարարը պնդել է, որ ոստիկաններն այնտեղ էին հասարակական կարգը պահպանելու նպատակով։ Քննարկմանը միջամտել է ԿՊ պատգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Պարոն Մանուկյանը գնաց, բայց պարոն Մանուկյան, ասում եք հենա լրագրողները նստած են, սենց նայում եմ ուղղակի աչքով։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11 լրագրող է նստած, 11-ից մենակ մեկնա նեյտրալ լրատվականի ներկայացուցիչ։ Ֆակտոր TV ներկայացուցիչ։ Մնացածը ընդդիմադիր ուղղվածության լրատվականներ են։
Պարոն Ֆարադյան, մյուս անգամ հանձնաժողովի նիստի ժամանակ չհամարձակվեք խոսակ падգամավորի հետ։ Հայաստանի քննչական կոմիտեում ստացվել է ամենայն հայոց կաթողիկոսի խափանման միջոցը վերացնելու վերաբերյալ պաշտպանի միջնորդությունը 3 ախալքալաքի Կումուրդոյի եւ Կարիի միտրոպոլիտ Նիկոլոս Խաչուաշվիլին հայտարարել է, որ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգ Իմբեն ցանկանում է գնալ Վրաստան, սակայն նրա համար խոչընդոտներ են ստեղծում։ Բեհապարը փաստորեն զրկված է համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա Բ-ի հուղարկավորությանը մասնակցելու հնարավորությունից։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի խոսնակ Ալի Մուհամմադ Նայինին հայտարարել էր, որ Թեհրանը դեռևս հրթիռներ է արտադրում հերքելով Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի պնդումը, որ Իրանն այլևս չի կարող դա անել։ Ըստ Նայինիի, մարդիկ ակնկալում են, որ պատերազմը կշարունակվի մինչև թշնամին լիովին սպառվի։ Այս պատերազմը պետք է ավարտվի, երբ պատերազմիստները վերանա երկրից։ Այս հայտարարություններից հետո Իրանի պետական հեռուստատեսության հաղորդմամբ Նայինին նահատակվել է ամերիկացիոնիստական կողմից լուսաբացին իրականացրած հանցավոր եւ բախկոտ ահաբեկչական հարձակման ժամանակ, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Իրանի նոր գերագույն առաջնորդը կոչ է արել երկրի հետախուզական ծառայություններին զրկել ներսում եւ դրսում գտնվող թշնամիներին իրենց անվտանգությունից։ Հայտարարությունը հրապարակվել է նրա X սոցիալական ցանցի էջում, երբ սպանվել էր հետախուզության նախարար Էսմայիլ Խաթիբը։ Մոջթաբա Խամենեին իր նշանակվելուց հետո չի երևացել հանրության առջև եւ չի հրապարակել ձայնային կամ տեսաուղերձներ, ինչը շահարկումների պատճառ է դարձել նրա առողջական վիճակի վերաբերյալ։ ԱՄՆ կառավարության տվյալներով Խամենեին վիրավոր է, սակայն այլ մանրամասներ դեռ չեն հրապարակվել։